Երկու երկրների նախագահների հանդիպման ժամանակ Իրանի նորընտրի նախագահը ընդգծել է, որ Հայաստանը միջազգային կազմակերպություններում մշտապես պաշտպանել է Իրանի դիրքորոշումները։ Իրանագետ Ռուդիկ Յարալյանը վստահեցնում է, որ Հայաստանի դերի կարևորումը հուսադրող է ու նման վերաբերմունք Իրանից կարելի է ակնկալել նաև Արցախի հիմնախնդրի լուծման գործում։ Հիմնախնդրի շուտափույթ եւ արդարացի լուծմամբ Իրանը հետաքրքրված է նախ եւ առաջ իր շահերից ելնելով։ Դրա պատճառաբանությունը պայմանավորված է այն հանգամանքով, որ Իրանի իշխանությունները այսօր շատ ավելի խորությամբ են գիտակցում Ադրբեջանի քրեա օլիգարխիկ ուրեմն իշխանությունների ցավալապաշտական նկարտումները եւ այն, որ եթե իրենք որևէ կերպ տուրք տան այդ նկարտումներին, ապա Արցախից հետո հաջորդը կարող է լինել ուրեմն Իրանի թյուրքախոս բնակչություն ունեցող տարածքների խնդիրը։ Իրանը Արցախի հիմնախնդրի շուտափույթ լուծմամբ հետաքրքրված է նաև, քանի որ դրանով կարող է ստանալ լուրջ երաշխիքներ։ Իր հարավկովկասյան նախագծերը վտանգի չեն ենթարկելու վերաբերյալ, իսկ դրանք ենթադրում են մեծ ծավալների ապրանքաշրջանառություն։ Իրանը պարբերաբար հայտնել է նաև Արցախյան հիմնախնդրում միջնորդի դեր ստանձնելու իր պատրաստակամությունը։ Ռուդիկ Յարալյանն այս տարբերակը վատը չի համարում։ Ես կարծում եմ, որ քանի դեռ ԵԱՀԿ Մինսկի խումբը չի սպառել իր առաքելությունը, այդ մասին վաղ է խոսելը, սակայն եթե այնուամենայնիվ դա տեղի ունենա եւ նոր ձևաչափ մշակելու խնդիր առաջանա, կարծում եմ, որ լավ կլիներ, եթե այդ նոր ձևաչափում ընդգրկված լիներ նաեւ Իրանի Իսլամական Հանրապետությունը։ Իրանագետը համակարծիք չէ այն մտքին, թե հայ-իրանական հարաբերություններում խոչընդոտ կա և մեջբերում է երկու երկրների միջև ապրանքաշրջանառության, գյուղատնտեսության և այլ ոլորտների զարգացումը։ Իրանագետը չի բացառում նաև, որ ապագայում Հայաստանը Իրանից սկսի ավելի մատչելու ու մեծականակ գազ գնել։ Ռուդիկ Յարալյանը վստահ է, Իրանի նորընտիր նախագահը պատրաստակամ է մեր երկրի հետ տարբեր ուղղություններով զարգացնել հարաբերությունները։ Առաջիկայում արդեն նախատեսված են Թերանից բարձրաստիճան ներկայացուցիչների այցեր ու լուրջ նախագծերի ստորագրում, բայց դրանց մասին կողմերը դեռևս լռում են։ Աննա Գրիգորյան, Արթուր Հունանյան, ժամը լրատվական։